Կոտայքի մարզում մի խումբ երիտասարդներ առևանգել են Բյուրեղավանի 29-ամյա բնակչի, կիսակառույց շինության ներսում պահել, ծեծել և գումար պահանջել։ Ոստիկանության մամուլի ծառայությունը հայտնում է, որ իրավապահները բացահայտել են սեպտեմբերի 18-ին կատարված հանցագործությունը։ Մասնավորապես պարզվել է, որ Բյուրեղավանի բնակիչ 28-ամյա երիտասարդը մեկ այլ անձի իր հետ BMW մակնիշի մեքենայով 29-ամյա համաքաղաքացուն բռնի տեղափոխել են Նոր Գեղի գյուղի Խնձորի այգիներ կոչվող վայրում գտնվող կիսակառույց շինություն, որտեղ նրանց է միացել նաև Նոր Գեղիի բնակիչ 30-ամյա երիտասարդը։ Վիճաբանության ժամանակ վերջինս նույնիսկ փորձել է խեղդել 29-ամյա երիտասարդին, որը սակայն դանակով հարվածել է նրա ոտքին և փորձել փախչել, ինչը չի հաջողվել։ Այդ ընթացքում 30-ամյա երիտասարդը ատրճանակից կրակոց է արձակել։ Միջադեպի ընթացքում նրանց են միացել նաև մի խումբ այլ անձինք։ Նույն շինություն են տարվել 29-ամյա երիտասարդի երկու ընկերներ, որոնք նույնպես ծեծի են ենթարկվել։ Նրանց մի քանի ժամ պահել են, ապա վերցրել են բջջային հեռախոսները և բաց թողել՝ յուրաքանչյուրից պահանջելով 15 հազար դոլար։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Բյուրեղավանի բնակիչ 23-ամյա և 28-ամյա, Նոր Գեղիի բնակիչ 30-ամյա երկու երիտասարդները ձերբակալվել և ներկայացվել են վարույթն իրականացնող մարմին։